նոր խաղեր բերել։ Արնակամ արես մեր բանանով նոր սահնակները, իրենք շատ խաղային է, նախան ուտանգ է, համաձայն է, չէ, ուտանգ է, հետո իրենք խաղային է, պատկերացրեք, որ մի քիչ որ մտածեք, որտեղ այն ժամանակ այդպես գործիք չունեին, հակառակ ինչ-որ լատ բան քցեին երևի տակները քաշեին բանալին, որնակերեք մենք այդ գործիքները տոպցում էին նաև այդ խասկիների հետ։ Երեք մենք մի խումբը ծաղկում զովաբերը տարածքում էին, և տենց կարևոր բաներ էին կանում, ոչ կարան էին, այսքան շներով խաղեր, այդ տեսակ ձնով բանով ամեն ինչ, որ բանը լինի, համ էլ ներառված լինի։ Ես ասեմ մի քանի կետ եմ առանձնացրել, քանի որ դիպլոմատները եւ վարիապետը ներկայացրեցին դիպլոմացներում ինչպես է անցնում ազգային խաղերի ընթացքը, ես ներկայացնեմ սեմինարները, այս տարի հունվար ամսից մի քանի մանկավարժական սեմինար ունեցանք, առաջինը վարիապետ ուսուցչի Լուիսին դիպլոմատների հետ համատեղ, այդտեղ ոչ միայն դաստիարակներն այլև դասավանդողներն էին և սովորեցին մի քանի խաղեր և շատ հավես է և արդյունամետ է սեմինարները մանկավարժական, որովհետև արդեն երաժշտի կամ պարուսույցի կարիքը չի լինում խումբ ներառելու այդ խաղերը։ Ես հետո, որ ազգագրական փառատոնը համակարգելիս նկատեցի, որ հենց այդ սեմինարի մասնակիցները, ովքեր եկել էին ամսի 4-ին 5-ին, արդեն կոճակով խաղը, որ դիկի մայրներ սովորացրեց, հելով խաղերը այդտեղ, պարան քաշոցի տարբերակները, բոլորը ներառել էին արդեն ազգագրական փառատոնի հենց շրջանակներում, բոլորը խաղացել էին իրենց ճոկատների հետ։ Եվ երկրորդը, արդեն որ կխոսեմ, դաստիարակների հետ ունեցած սեմինարի մասին էր, մեկ սեմինար ենք ունեցել, հաջորդը այս հինգշաբթի կլինի։ Խաղացինք մի քանի խաղ, որ հայերենից էի սովորել, որը այդքան շատ չէին խաղացել, և շատ ուրախացա, որովհետև տեսա, որ յուրաքանչյուր դաստիարակ այդ խաղերը կարելի էր խումբ։ Այսինքն, այս և նույնը եղավ անցյալ տարի, որ ես ամեն խմբի հետ ընկուզան խաղերն արեցի, այս տարի շատ դասվաններ իրենք էին արել արդեն ընկուզան խաղերը, այսինքն սովորող սովորեցնող ոչ միայն սովորողների շրջանակում եղավ, այլև նաև դասավանդողների, և դա շատ արդյունավետ մեթոդ եմ համարում, որ դասվարը դաստիարակ արդեն դինում են կրողը և փոխանցողը, և երաժիշտը այդպես ինքնուրույն արդեն երգով և պարով է, հա, իրենց աջակցում։ Երկրորդը տարածումը սովորեցնողով, այս տարի ազգագրական փառատոնի շրջանակում տիկին Մարինեի և քոլեջի հետ շատ հետաքրքիր համագործակցություն ունեցան Քրիստինե Հովսեփյանի դասարանի հետ, և մեծերը եկան սովորեցին և սովորեցին նաև, որովհետև այդտեղ մենք ընթացքում մեծերով փոքրերով նոր խաղեր հորինեցինք, իրար ընկույզները նետելով, բռնելով, ինչ-որ ֆիգուրներ ստեղծելով, և այդ հավեսը ավելի ոգևորիչ եղավ, և այստեղ նաև ընտրությամբ խումբը եղավ սովորեցնողի պարագայում, որտեղ երաժշտական ընտրությամբ խմբի 4-5 դասարանները սովորեցրեցին դասվարական դասարաններին, և արդեն Սոնա Փափազյանը և 4-5 դասարանցիները գնացել էին Արմինե Գյուրջյանի դասարան։ Այսինքն սովորողներն են դառնում արդեն սովորեցնողած մի խաղերի։ Եվ վերջում արդեն ազգային խաղերը իսկում է բոլոր դպրոցներում են այսպես է, լինում է միավորում։ Ես այստեղ առանձնացրել եմ մեր և ազատանի փորձը, որովհետև մենք արդեն 3 տարի է ես կրթահամարվում եմ, 3 տարի անց մեջ մենք իրենց հետ կապ ունենում ենք, և հենց այդ տարածման փորձն էլ եղավ հենց ծեսերի միջոցով և խաղերի միջոցով։ Գոհարը Երեցկինը անընդհատ մեզ նյութեր է ուղարկում, որ իրանք իրենց իրակները դպրոցում խաղերն են խաղում, ոչ միայն այն խաղերը, որ ես եմ սովորացրել, այլ օգտվում են բոլորիս բլոգերից, այսինքն ոչ թե մենք կարող ենք գնալ անձամբ սովորեցնել, այլ այդ մեխանիզմները կարող ենք նույնիսկ առցանց փոխանցել, որտեղ օրինակ տիկին Մարինեն մեծ խաղադարան ունի, որ ովը մտնի կարող է սովորել, այսինքն առցանց կապի միջոցով են կարող են փոխանցել այդ ամենը։ Այո, տիկին Մարինեի բլոգի դիտումները, որ նայեք, հասկանաք հանրապետությունը ինչքան մարդ է օգտվում իր յութուբյան և ընդհանրապես իր բլոգից, դիտումները շատ-շատ են։ Եվ ներքևում արդեն առանձնացրել եմ մեր այս տարի Գագարին պրոյեկտի շրջանակում, որ համագործակցել էինք, հենց համբարձման ծեսով Ամրանը Վարդավար ունեցանք նորից Ազատանի հետ արատեսում, այդպես այդ ծեսերի միջոցով խաղը փոխանցվում է, և խաղը և երկրորդ բանը ինձ թվում է ամենալավ միջոցով ներկայացում հաստատելու համար։ Այո, դաֆերեք զովաբերում Արմենես տանը այս հալվակ էր, ինքը բաղ ծեցել հալվա չէ ընկեր, ինքան համեր է։
Այդ բանը ես ազգային բառը կհանեի անգամ խաղերի մեջ, որ ուղղված են երեխաներին կամ բան, եկա մեծ ասակները խաղում են հետը, դա կարող եք պահել, բայց ինչի ազգային խաղեր, մենք ինչ գիտենք, որ այդ ուրիշ բան են շատ։ Դրանք բակային են, շատ բակային բաներ կան խաղեր։ Թող դուրս գալ ազգայինը, թող դուրս գա, այդ քիչ չէ, լավ է, որտեղ ենթադրում եմ, որ խաղ անգամ լեզու կարող չունենա, և տարատարիք երեխաներ, տարբեր ազգությունների կարող են խաղալ, կարող խաղի հմայքն է, խաղի ինքը լեզու է, չէ հաղորդակցությունը, խաղալովն է, հավեսովն է եւ այլն, ես մեկ։ Հետո չվիճել ինձ, հետո։ Ես ուղղակի ասում։ Երրորդ բանը Մարգարիտ, այդ ասած է համաձայն եմ, ասենք երբ որ ասում ենք ամառային բակային խաղեր, ձմեռային բակային խաղեր, սա լավ դասակարգում է։ Տնական, ընտանեկան խաղեր, որովհետև մատնախաղեր, սեղանի խաղեր, տարբեր կան, հա։ Այդ մայր բան կարող են խառնվել ու խաղալ, այդ լավ է։ Երաժշտական խաղեր երևի շատ կարևոր է, որտեղ մեզանում մեծ բանակցական խաղեր կարող է։ Ուզում ասել, փորձենք այսպեսի դասակարգում անել, չէ՞։ Ավելի համակարգված։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ինչո՞ւ խաղեր ասեցինք, բնականաբար 2-4 տարեկանների ցանկացած ուղղներից է խաղի վերածվում, բայց ձմեռային փառատոնին ընդառաջ մեր միջավայրը փոխեցինք, ազգային խաղեր արդեն սկսեցինք խաղալ 3 խմբով, այսինքն 60-ից ավելի երեխա, մենք մեծ դաստիարակներով Սեդա Թևանյանի գլխավորությամբ, այսպես բոլոր խաղերը տոնի վերածվում ու երեխաները շատ ոգևորված էին այդ խաղից, եթե անգամ տանը դնում էին ծնողների ստիգնում էին խաղալ, ծնողները երբեմն խաղում են, երբեմն չեն խաղում, կամ դժվար են ընկալում են պատկերացումը, հա, այստեղ սա է, 60 երեխայով հետպես սկսել եք խաղալ, վերջում տոնի ա վերացում, թե դասում ձեր դրամատը, մեծով և փոքրով, այո, այստեղ շատ լավ է, որ պարտեզային խաղում ենք բոլորս խաղում, մեծերով և փոքրերով, պարտեզ լիքը ժողովուրդ հավաքված լինի, եղանաչով հավաքում, իդեպես խաղում ենք սեմինարի ընթացքում, իսկ ես բանում լինի հայրերի ինձ կաշել էտ խաղում է, չա։ Ինչպես։ Հայրերի ինձ լինի խաղել է։ Հոսկ եմ տալիս պետեր բար ամսին։ Հայրս միան էր կևինի չա։ Չէ։ Չէ։ Չէ, ընտանեկան նախագիծ, վերը բարձրանանք։ Մայրիկ անգամ պատկեց, որ պապիկն էլ ամասնակցել, հայրիկն էլ, բայց տեսանյութում չկան։ Հայրիկ սեղան։ Այդ նամրոտները չեն խաղալ։ Չէ, չի ստացել դեր։ Այսպես հիմա մի մանպես փորձում, պատիշ խաղել, պատժա խաղել, ոնց կուզեք, որ աստղիկին շատ է հիացնում, գավիթին չէ, որովհետև բան այլ է, ընդհատ ենք պտի պատժվել լավ չի համար, բայց այդ բանը շատ բան, ասենք հատկապես տուտուզին տալ, որտեղ ոնց պատժես, ինչ-որ բանի վրա, առարքի վրա ուշադրություն հավիրես,
բայց այնպես որ ծիծաղ առաջացնի, հա, ու այդ իրոք խաղի վերածվում։ Որտեղ պատճի բանը որն է, որ այդ քո համար բանա, դու համարում ես պատճի, ինքը զանցա արել, ինքը էս արել, բայց երեխան այդ չի իմանում, չգիտի, որ այդ ինքը այդպես չի արել։ Պարզա, այդպես հիմա չի դրել մեջ, որ դուք հիմա բանան եք։ Ես կողմից ուզում ես իրա ուշադրությունը հրավերես, չէ՞։ Ունեց պյանես, որ ինքը զավեշ լինի իր մեջ, բան լինի, որ ինքը ուշադրություն դարձնի դրա վրա, որ դու բոլոր դեպքերում սա համարում ես պատիժ, սրա համար, հա, այսպես պատիժ էր նախատեսում եւ այլն, պատիժ խաղերը կարան երևի լինի։ Իմ ասած դեպքում պատիժը Եվան իմ ընկերը չի, երկրորդ հետո նորից միասի խաղում են։ Ճիրար է մանկավարժություն, այդ ամբողջ ճիրար է, չէ՞։ Երիտեպենը կարծիքի հարավային դրոց մարտի փորձը նախագծում է։ Գերուն կարելի է ծախսել ներկայացնել շատ լավ։ Անավատալի է, որ իրա չէ, բայց ասմամամ ճիշտ է, չգիտեմ որ դեռ նա գիտի որ կողջիկն է։ Ասեմ, ես ոչ շատ ասեմ, ես որ կրթավորվել եմ տանիներ առաջ, ինձ թվաց մեծ հայտարարություն է արել տանից սովորած գյուղից քանի խաղացած խաղացել ենք, ինտերնետ չկար, բան չկար, տանը դիտի անենք խնոցի երկան կետը տեսել։ Մի անգամ նստած միասին մամի մամի էին խաղում, նույն խաղը ես կրթահամանիրում երեխաների հետ նստած խաղում էին, մամի մամի կրակ կտած, չէ, բարձրացի վերը։ Հետո հասկացա, որ ես այդքան էլ մեծ հայտնագործություն չեմ արել, կրթահամանիրում խաղերը բոլոր կան իմացար խնոցին, մամի մամին, հաշվերքին։ Իմացար, որ բոլորս էլ Մարինեից ենք։ Մարինեն է բոլորից սովորեցյալ։ Հետո արդեն լաբորատորիայով էինք շարունակում, ենք փոխանցել նաև խումբ, վերջերս ծնողներից մեկին զանգեց, ուղղել էր, դու լացում ասում, չէ, խնդիր կա, չէ, ասում, պատիս այնքան էր հուզվել, 80-նա թորնիկը նստեց կոպուկ, ես երգում, այնքան շնորհակալ եմ, ասում էին, պատի ուրախություն եք պարգևել, ու միասին նկարահանել ու վարում։ Ուրախությունից մեղա։ Իմ ասածը նենիք շարունակում է, որ իշկաներ ասում, ես դրա կապ չում։ Այս ուզում փորձում ենք այդ ամեն ինչը խմբում իրականացնել, այդ խաղերից նրանք շատ են սիրում հարսանեկան ձեսերը, որի պատրաստում են, կոշիկ են հագցնում, ամեն ինչը իրականում ուղեկցում է երկի հետ, ամեն ինչը խաղով, փորձում ենք այդպես անել, որ երեխայի ձաձրերը չլինի, հակառակը նրանք մեզ անընդհատ օրվանդակում չեն ասում, մի քիչ լեգոյով խաղան կամ ռուբիկ բերենք խաղան, պիկնիկ, մեքենա չեն բերում, նրանց ավելի ձգտում է դա, հենց գալիս են, ինքեն դիտի տեսուր թաշկինակ վազացնելու են, կամ չգիտեմ, մամի մամի շունը բռնելու են, ուրախացնող է դա ամեն ինչը, երբ փորձում ես, չգիտեմ, երևի հայեցի դաստիարակել ճիշտ մոտեցում տալ երեխային, որ փողոցից, ինտերնետից ինչ որ ձևով կտրվում է ու մեզ էլ որտեղ կտրվում է դա ամեն ինչի։ Կամ փողոցա տանում, որտեղ կամ բակային խաղեր են։ Հա, բակայինների տանում ռեզինը կլաս փորձում ենք խաղալ իրենց հետ ու տեսերին համանուն չնայած խաղում ենք տեսական խաղերը, զատկի շրջան խաղում ենք զատկական հավարտման ծեսի շրջանում խաղում ենք հավարտման ծեսի խաղերը եւ այդպես չկա շրջան, որ ես ասեմ, գուցե նյութերում չլինեն ամիսը մեկ նյութ հրապարակվի, բայց խաղը որպես այդպիսի միշտ կա մեր չորեքթատ կետնին կվազենք, ամեն ինչը փորձում ենք խաղի վերածած կետ չես, կետ չես,